Երևանյան լիճը դատարկվել է, ու մայրաքաղաքի շատ բնակիչներ զարմանալու առիթ ունեն։ Պարզվում է լճում թաքնված կամուրջ է եղել, փայտե այդ կառույցը ջրի տակ է մոտ 60 տարի։ Երևանյան լիճը 60-ական թվականներին է ստեղծվել որպես ջրամբար, դրանից առաջ 5 կողմ, ինչքան հիշում եմ, այդպիսի անվանումով գյուղ է եղել եւ կամուրջ է կառուցվել, որը դուք տեսնում եք այս պահին, որ Երևանյան լճի միջով անցնում է Հրազդան գետը, չէ՝ եւ որպիսի գետի մի ափից մյուսը տեղափոխվեին գյուղացիները, կառուցվել է այս կամուրջը։ Հետագայում, երբ որ արդեն ջրամբար է ստեղծվել, մենք չենք տեսել։ Սա եզակի ժամանակներից է, որ կարելի է տեսնել նախկին այդ փայտե կամուրջը։ Լիճը դատարկելու հիմնական պատճառը այստեղ սկսված բարեկարգման աշխատանքներն են։ Աչակողմյան հատվածում Միսակովի պողոտային հարող 2.8 հեկտար տարածքում հանգստի գոտի կառուցելու ծրագրի մասին քաղաքապետարանը ավելի վաղ էր հայտնել։ Այստեղ կլինեն ճեմուղի, հեծանվուղի, մարզասարքեր ու նստարաններ։ Այժմ հենապատ է կառուցվում։ Բետոնը չորանալու համար հիմա ամենահարմար ժամանակն է, քանի որ ոռոգման սեզոն չէ ու ջրամբարը կարող է եւ դատարկ լինել։ Երևան քաղաքի համար մենք համարում ենք, որ Երևանյան լիճը ունի հսկայական մեծ բնապահպանական ազդեցություն, եւ ոչ միայն բնապահպանական, նաեւ ունի տարածքը ռեկրեացիոն հանգստի կազմակերպման համար նշանակություն։ Տարածքը նաեւ կկանաչապատվի, կտնկվեն լանդշաֆտին ու կլիմայական պայմաններին համապատասխան ծառեր ու թփեր։ Այդ աշխատանքները կսկսվեն բարեկարգումից անմիջապես հետո։ Լիճը դատարկելու մյուս պատճառը բնապահպանական ներդրումային ծրագիրն է։ Ֆրանսիայի կառավարության ֆինանսավորմամբ Հայաստանում առաջին անգամ կկառուցվի ջրի վրա լողացող արևային ֆոտովոլտային կայան։ Երևի այս կես ամսվա ընթացքում ինձ թվում է աշխատանքները կավարտվեն ու նորից մենք կունենանք նախկին Երևանյան լճի տեսնում։ Նախապես ծրագրվել էր, որ կայանը կգործարկվի սեպտեմբերին։ Ժամկետի փոփոխությունը, Գայանե Նարսիսյանի խոսքով, պայմանավորված է փաստաթղթային խնդիրներով։ Երևանյան լճին առնչվող բնապահպանական ծրագրերով մաքրվել է առափնյա տարածքը, շուրջ 12,000 խորանարդ մետր աղբ է հեռացվել։ Եվ որպեսզի պլաստիկն ու աղբը նորից չլցվեն ջրամբար, Հրազդան գետում ճաղավանդակ է դրվել։ Նախատեսվում է հաջորդ տարի ևս 2-ը տեղադրել։ Փորձը ցույց է տալիս, որ հիմնական աղբը գալիս է գետի միջոցով, եւ քիչ մասն է տեղային աղտոտում։ Աննա Զախարյան, Ռաֆիկ Սողոմոնյան, Լուրեր։